Փոխոստիկանապետ Հովհաննես Քոչարյանին քաղաքական հայտարարություն անելու պատճառաբանությամբ աշխատանքից ազատելն իմ քայլական պատգամավորների հիմնավոր են համարում։ Ուժային կառույցների ներկայացուցիչներն ասում են, պետք է զերծ մնան քաղաքական գնահատականներ տալուց, բայց եւ Քոչարյանի մասնագիտական որակներն են բարձր գնահատում։ Ափսոսում եմ, կադրային կորուստ է դա ոստիկանության համար, բայց նման բարձր դիրք զբաղեցող ոստիկանը նաև պետք է իմանա, որ լրագրողներից պետք է մի քիչ, որտեղ լրագրողները ցանկացած հարց կարող են տան, եւ իրենք էլ պետք է պատրաստ լինեն, որ չընկնեն քաղաքական որևէ շահարկման մեջ։ Ոստիկանությունն իսկապես դեմ է եղել ուժային կառույցների ղեկավարների նշանակման կարգում առաջարկվող փոփոխություններին, ինչի մասին օրերս Հովհաննես Քոչարյանն էր խոսել, հաստատում է Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանն ու նկատում. Կառավարության կոմիտեի նիստում իր ներկայացրած օրինագծին հենց Քոչարյանն է որպես ոստիկանության անունից զեկուցող դեմ արտահայտվել։ Այո, ոստիկանությունը այդ նիստում էլա դեմ արտահայտվել, հիմա ինքը այդ կարծիքն արտահայտել։ Այլ բան մնացած շահունակության համար ես չեմ կարող ասել, մտա իմ քանդիսացել թե ոչ։ Հետաբար երբ որ ասում եք տեսակետ արտահայտելու համար մարդ ազատվեր, եկեք նայենք, այդ մարդը կարող է քաղաքական գնահատականներ կա թե ոչ։ Իշխանությունը յուրացնելու, նոժանդակելու եւ պաշտոնեական կեղծի կատարելու մեջ մեղադրվող Արսեն Բաբայանի կալանավորումը կարող է նպատակ ունենալ սեղմել օղակահրայր Թոմասյանի շուրջ եւ արդյոք իրավաչափ է ընդհանրապես կալանավորումը։ Լուսավոր Հայաստանի ղեկավարի խոսքով պաշտոնեական կեղծիքի հոդվածով Բաբայանին պատասխանատվության ենթարկել չեն կարող, իսկ մյուս մեղադրանքի արդյունքում դեռ անորոշություն կա, ում է օժանդակել նա իշխանությունը յուրացնելու համար հայտնի չէ, նմանած քրեական գործում դեռ ներգրաված չէ։ Ցանկացած գործընթաց, որ դուրս կգա սահմանադրության օրենքների, Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային փաստաթղթերի պարտավորությունների շրջանակից, մենք և մտահոգություն ենք արտահայտելու և բարձրաձայնելու ենք և դրա դեմ խոսելու ենք։ Քաղաքական երանգներ կան թե ոչ ու արդյոք իրավաչապեր Բաբայանի կալանավորումը։ Բարգավաճ Հայաստանն այս հարցում զերծ է մնում գնահատականներ հնչեցնելուց, աշխատում են չարաշնորթվել շրջանառվող կարծիքներով ու խնդրին նայել բացառապես իրավական տեսանկյունից։ Քննության ընթացքից ասում են, ամեն բան պարզ կդառնա։ Որոշ հայտարարություններ, որոնք հնչում են իշխանության այս կամ այն ներկայացուցիչների կողմից, այս հարցը տեղափոխել են, որ սահմանադրական դատարանի հետ կապված հարցը այլևս քաղաքական է, եւ դրա հետ կապված, դրա այսպես առնչություն ունեցող ցանկացած տեսակի զարգացումը, որքան էլ որ լինի իրավական, տեղավորում են այլևս քաղաքական հարցության մեջ։ Իմ քայլականները քաղաքական հետապնդման որևէ հետք չեն տեսնում, ասում են Բաբայանին ու նաեւ աժնախքին նախագահ Արաբ Աբլոյանին պարզապես կանչել են իրավապահներն ու գործի քննությունից ելնելով հարցեր տվել։ Ոչ թե մտնում են տուն, դուրը ջարդում առանց սանկցիայի։ Առուցվել է գործ եւ այդ գործի շրջանակներում հանգամանքներ կան, որ պետք է պարզվեն։ Եվ այդ հանգամանքների համար հարցեր են տրվում մարդուն, կանչում են, հարցեր են տալիս եւ այդ հարցերի պատասխանը սպասում են։ Եթե դա համարվում է քաղաքական հալածանք, ապա քաղաքակիրթ ամբողջ աշխարհում բոլորին ուրեմն հալածում են։ Կառավարությունում աշխատավարձերի աղմակահարույց բարձրացումը թեև իրավական տեսանկյունից վարչապետը հիմնավորել է, բայց միևնույն է, թափանցիկությունը չի ապահովվել, նկատում են Բարգավաճ Հայաստանից ու կարծում, որ հանրությունը վաստակել է նման քայլերի մասին տեղեկացվելու իրավունքը։ Ուրախ եմ, որ նույնիսկ գաղտնի, ինչպես որ մամուլում է գրվում, գաղտնի որոշումները միանգամից հայտնի են դառնում հասարակությանը եւ ձեր միջոցով, հա, լրատվական միջոցներով անմիջապես այդ գաղտնի որոշումը հասանելի դարձավ բոլորին, հայտարարելով բոլոր այդ թվերը, դրամ առ դրամ մենք հետագայում կտեսնենք։ Վարչապետի պարզաբանումը, թե նախարարների ու փոխնախարարների աշխատավարձերը բարձրացվել են պարգևավճարների ֆոնդի հաշվին, Էդմոն Մարուկյանին չի բավարարել։ Եթե մի քանի բարձրաստիճան պաշտոնյաներ աշխատավարձերի 30% կազմող ֆոնդից 100% չափով են պարգևատրվում, հետևաբար բազմաթիվ աշխատակիցներ էլ պարգևավճար չեն ստանում։ Ստացել են մի քանի տասնյակ անանուն նամակ տարբեր գերատեսչություններից, նախարարություններից, ընդդում են քաղաքացիական ծառայողներ, որ իրենք չեն ստանում պարգևատրության ընդհանրապես։ Ինչու՞, որտեղ իրենց անմիջական ղեկավարը ամսվա վերջ իրենց անունը հանում է։ Հիմա երկու բան կա, մի բանն էնա, որ այդ ղեկավարը կարող է պնդում, որ ինքը վատ աշխատող չեմ տալիս, ես լավերին եմ տալիս, բայց այս մարդն է պնդում, որ ինքը տալիս է իր մտերիմներին, այսինքն որպեսզի մենք չունենանք այս շահարկումը։ 30% ֆոնդ ունենք, բյուջեի ընդունման ժամանակին ենք ասել, եկեք 30%-ով ավելացնենք բոլոր աշխատավարձերը, պրծնենք այս բանից խոսակցությունից։ Հայկ Սահակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։